Ամսական նոր բնակարանի եւ Porsche-ի բանալիներն աջարաբեթում է, իսկ ակցիայի օրական 1 քարտը նվեր է բոլորին։ Աջարաբեթ.am Բարև ձեզ, 24-ի եթերում հարցազրույցն է, այսօրվա մեր հյուրը Լուսավոր Հայաստան խմբակցության քարտուղար Գևոր Գորգիսյանն է։ Պարոն Գորգիսյան, շնորհակալ ենք մեր հրավերն ընդունելու համար։ Պարոն Գորգիսյան, վերջապես կարծես թե դիտարվում է հարցի պատասխանը, թե ում շունն է կորոնավիրուսը, ինչպես ասում էր վարչապետ Նիկոլ Փաշինյանը, եւ արդեն կա 3 տասնյակ, գուցե ավելի վարակվածներ, որն է ձեր գնահատականը, կառավարությունը, իշխանությունը անում է համարժեք քայլերը, որպեսզի կանխվի հետագա ընթացքը։ Կառավարությունը կարծես թե սկսել է անել համարժեք քայլերը, բայց ցավոք պիտի փաստենք, որ որոշ դեպքերում դրանք ուշացված են։ Այն օրերին, երբ մենք ասում էինք, պետք է փակել սահմանները, պետք է Իտալիայից չվերթները կանխել կամ գոնե միայն Հայաստանի քաղաքացիների վերադարձը կազմակերպել եւ նրանց որոշակի ժամկետով մեկուսացնելով, վարչապետը քարոզարշավ էր անում եւ հպարտ հայտարարում էր, ում շունն է կորոնավիրուսը։ Հետո եղավ այն, ինչ եղավ, եկան մարդիկ, գնացին տուն, գնացին նշանդրեքի ու սկսեց տարածվել վիրուսը։ Համաշխարհային փորձ ուսումնասիրելով մի այսպիսի բանի ենք հանգում, որ բոլոր այն երկրները, որտեղ հնարավորն է շուտ են սկսել կանխարգելիս միջոցառումները, այդտեղ ավելի դանդաղ է տարածվում վիրուսը, իսկ տվյալ պարագայում, այս համաճարակային վիճակում ամենակարևորը արագությունն է, որովհետև մեկ բանը, երբ դու ունես 2000 հիվանդ 2 ամսում, մեկ բանը, երբ դու ունես 1 շաբաթում։ Նույն Իտալիայում էս մեծ ճգնաժամը սկսվել է եւ շարունակվում է, որովհետեւ այնտեղ ճիշտ ժամանակին կանխարգելիչ միջոցներ չարեցին եւ շատ մեծ արագությամբ սկսեց տարածվել եւ հիմա կարծես թե Իտալիայում արդեն բժիշկների ընտրության առաջ են կանգնած, ում բուժեն, ում թողնեն մահանա, որովհետեւ այդույն թթվածին արհեստական շնչառության չի հերիքում, բժիշկները չեն հերիքում, հիվանդանոցները չեն հերիքում, որովհետեւ շատ արագ տեմպերով սկսեց աճել դա։ Իսկ օրինակ Ճապոնիան, երբ ավելի նախորդ տարիներին այսպես այն սպիտակ թոքաբորբից, թոքախտից նաև այդ փորձ ունենալով, ավելի շուտ սկսեցին կանխարգելիչ միջոցներ ձեռնարկել, միգուցե հիմա քանակով մոտավորապես նույն քանակի հիվանդ ունենան, ինչ Իտալիայում, բայց քանի որ դրա տեմպը շատ ավելի դանդաղ է, հիվանդանոցները կարողանում են պատշաճ ապահովել բուժման պրոցեսը եւ մահվան դեպքերը ավելի քիչ են եւ տարածման արագությունը շատ ավելի դանդաղ է։ Մեր ամբողջ մտահոգությունը հենց ամենասկզբից, երբ Իրանում արդեն իսկ հայտարարվեց, հայտնաբերվեց կորոնավիրուսով հիվանդների դեպքերը, երբ Իտալիայում այսպեսի ճգնաժամ սկսեց, մեր ամբողջ մտահոգությունը միտված էր մի բանին՝ հնարավորինս շուտ ձեռնարկել պատշաճ միջոցներ, որպեսզի հետո մենք չսկսենք մեղավորներ փնտրել, այլ միասին համատեղ ուժերով, ջանքերով կարողանանք այս վրահաս վտանգի դեմ առնել։ Պարոն Գորգիսյան, պետք է արտակարգ դրություն հայտարարվի։ Միանշանակ պետք է, որովհետև հիմա մենք չունենք որևէ օրինական մեթոդ քաղաքացիներին իզոլացնելու, թույլ չտալու անկանոն այսպես շարժ ու շփումները եւ այլն։ Դրա համար միակ տարբերակը, որպեսզի պետությունը կարողանա պարտադրել քաղաքացիներին, դա արտակարգ ռեժիմի ցնում է։ Եվ ես մենք Երևանից այդ կոչով դիմել ենք կառավարությանը, բարեբախտաբար այսօր կարծես այդ մասին նաեւ վարչապետը մի թեթև խոսեց, կառավարությանը իսկ կարծեմ ժամը 3-ին պետք է լինի, երբ որ դա լինի քննարկեն եւ ես հուսով եմ ի վերջո կգան այդ մտքին եւ մենք ունենանք դա, որովհետեւ թողել ուղղակի քաղաքացիների բարձր գիտակցության վրա, որ նրանք կգնանք ինքնամեկուսանան։ Գիտեք, ես չեմ կարծում, որ նույնիսկ ինքնամեկուսանալու մեթոդները մեր քաղաքացիները գիտեն, ոչ բոլորը ունեն դրա հնարավորությունը, հա, մարդիկ ենթադրեն Իտալիայից վերադարձել են ու պիտի գնան տուն, տանը ունեն ծնողներ, երեխաներ, կին, ուր գնան այդ դեպքում, չգնան տուն, գնան ուր, այդ ինքնամեկուսանալը ես մի տեսակ չեմ պատկերացնում, ճիշտ ասած, ինչպես հաստորեն հենց սկզբից պետք է կառավարությունը մեկուսացնի։ Իհարկե, մենք հենց այդ առաջին չվերթը, որ ժամանեց Իտալիայից, մենք այդ ժամանակ պահանջում էինք, առաջարկում էինք, որպեսզի այդ բոլորին մեկուսացնեն։ Հիմա եթե նայենք ինչ չի կատարվում, փաստացի մենք ունենք շատ ավելի շատ մարդիկ մեկուսացված, քան մի ինքնաթիռի ուղևորներ էին։ Իսկ եթե մենք այդ մեկ ինքնաթիռը ժամանակին մեկուսացնենք, այս կարգի վտանգներ չէ լինի եւ հիմա մենք արդեն չգիտենք որտեղից, հա, այս միասնից են, մեղրից են, վայոց ձորից է, տարբեր տեղերում այդ մարդիկ նաեւ հասցել են փաստորեն արդեն շրջել, վարչապետը հասցել է նրանց հետ շփվել, դուրս այդպես պարզվեց, եւ որը մեջ հիմա
վիրուսի տեստ է հանձնում, երբ օրեր առաջ դա ոչ մի քիչ ունի չէր կարծես թե։ Չգիտեմ, պետք է մի քիչ լրջություն ավելի մեծացնել մտածումը։ Առաջապահության նախարարը պան Գորգիսյանը ասում էր, թե սա որևէ վտանգավոր, շատ-շատ վտանգավոր վիրուս չէ, շատ-շատ-շատ քայլեր պետք չեն անել, աստորեն պետք էին ամեն դեպքում։ Գիտեք, վերջերս շատ քննադատեցին նաև այն կնոջը չի միասնի, ով նշանդրեքի ժամանակ, բայց այստեղ եկեք պատճառները գտնենք, հա, եթե տիկինը ենթադրենք հավատում է մեր կառավարությանը, հավատում է առողջապահության նախարարին, հավատում է վարչապետին, նա վերադառնում է Իտալիայից, ունի մի փոքր ջերմություն, բայց նախարարը ասել է, դա գրիպի նման մի բան է, կանցնի կգնա, մի անհանգստ ասեք, վարչապետը ասում է, դա ամշունն է, որ պինցետով հատ-հատ կբռնենք, եսինչ կանենք, այդ տիկինն էլ չի անհանգստանում, տիկինն էլ խմում է ջերմիչեսնով, գնում է նշանդրեք։ Նորմալ է, եթե քո կառավարության առողջապահության նախարարության մոտեցումը հետ է, քաղաքացին ինչպես եւ ինչու պիտի ինքնամեկուսանար, կարող եք ինձ ասել։ Մեկ օր առաջ վարչապետը հանրահավաք էր անում, թե նույնիսկ այդ նույն օրը, երբ որ այդ տիկինը նշանդրեք էր, վարչապետը հանրահավաք էր անում, այդ վարչապետը չի մեկուսացել կամ ժողովրդին կոչ չի անում, որ խուսափեն մարդաշատ միջոցառումներից, բայց տիկինը պիտի ինքնագիտակցեր, որ չի կարելի այդպես անել, այդպես չի լինում։ Կառավարությունը իր քայլերով բերեց նրան, որ մարդիկ լուրջ չմոտեցան խնդրին։ Ու հիմա նաև այդ կառավարության քայլերը արդյունքն է, որ մարդիկ ինչ-որ չափով խուճապի մեջ են։ Մտնում են սուպերմարկետներ, խանութներ, մարդիկ ինչ-որ ապրանքներ են կրաստանում, որովհետև չեն հավատում, որ կառավարությունը իրոք տիրապետում է իրավիճակին, եւ վաղը օրինակ, չգիտեմ, կարաքի պակաս չի լինելու, գրեչկայի պակաս չի լինելու, չգիտեմ, գարոխի ոլորի պակաս չի լինելու։ Մարդիկ ուղղակի կառավարության այս անկանխատեսելի քայլերից սկսում են չվստահել վաղվա օրվան, սկսում են չհավատալ, որ կառավարությունը գիտի ինչ է անում եւ ինչպես պետք է պայքարել։ Փառք Աստծո, մեր բժիշկները կարծես թե շատ լավ են աշխատում, համենայն դեպս այդ ոլորտից դեռ որևէ դժգոհություն չենք ունեցել, ուզում նաեւ խոհին շնորհակալություն հայտնել նրանց, որովհետեւ բանի սպարտվեց, ամեն անզնուրաց եւ պատրաստ աշխատանքի նրանք դուրս եկան, իրոք շատ բարձ եմ գնահատում նրանց աշխատանքը եւ խորին երախտիկս նրանց այդ կարեւոր աշխատանքի համար, որ հիմա անում են։ Ասում եք, հասարակությունը չի վստահում կառավարությանը, այսինքն անկանխատեսելի է համարում նրա քայլերը, բայց սոցիալական ցանցերում, մեր շրջապատում առօրյայում տեսնում ենք, որ այդ այլ է խնդիր, որ սոցիալական կայքերում, օրինակ, եթե մենք կոչ էինք անում, հենց երեք պան Մարությանը, երբ որ Facebook-ով լայվ մտավ եւ կոչ էր անում արտակարգ իրավիճակ, դուք տեսնեք տակ ինչ էր, նույն կոմենտները, հա, մեկնաբանություն, դուք այդպես եք անում, որ տնտեսական ճգնաժամ լինի։ Երբ մենք ես գրառում էի կատարել, որ այ մենք որ ասում ենք ժամանակին փակեք, փակեք, ուղղակի մտահոգությունները հայտնելով այն բաստողումների մասին, որ կառավարությունը արել է, մեկնաբանություններ էին, որ դուք ամեն ինչ անում եք, որ այո պարտվի։ Ժորժ ջան, ի՞նչ այո, ի՞նչ ոչ, երկրում չեն հասկանում մարդիկ ինչ է կատարվում, մարդիկ գրառում են անում, որ եթե փսլինքս էլ գա, գնալու եմ ընտրատեղամաս այո ասելու, այսինքն մենք, ես չեմ հասկանում ուղղակի այս հասարակության մոտ այս անլրջությունը, բայց ենթադրում եմ, որ դա նաև ինչ-որ տեղից գալիս է, դա գալիս է այն մոտեցումներից, որ ուներ կառավարությունը հենց այս կորոնավիրուսի կամ տվյալ դեպքում մենք ոչ շատ մեծ համաճարակ ունենք, խնդիր ունենք, բայց ես հուսով եմ սա տակից դուրս կգանք, ավելի մեծ խնդիրների դեպքում բա ինչ ենք անելու, մեզ լրջություն է պակասում։ Իրապես մենք այսօր տեսնում ենք խնդիրներին լուրջ թափ գնահատական տալու պակասը։ Երբ նոր էին եկել իմ քայլականների իշխանության պան Գորգիսյան, ասում էին անդադ, որ մեզ ժամանակ տվեք սովորելու, հարմարվելու, որ դրսևորվենք եւ այլն։ Անցել է գրեթե 2 տարի եւ փաստորեն նրանք ամեն օր սովորում են, որովհետեւ առաջին դեպքում, երբ չիզոլացրեցին Իտալիայից ժամանած մարդկանց, փաստորեն 3 թե այսօր երբ եկել էին, արդեն իզոլացրել են, այսինքն սովորեցին։ Գիտեք, երբեմն կարելի է նաև այլոց սխալների վրա սովորել, հա, անընդհատ պարտադիր չի գնալ գլուխը խփել պատին ու հետո նոր սովորել դրանով, հենց դրանում է նաև կայանում իմաստությունը, դրա մասին եմ ես հուշում ժողովրդական ասացվածքը, որ խելոքները ուրիշների սխալների վրա են սովորում, եւ գիտեք, երկիրը փորձադաշ չէ, ոչ էլ ինչ որ բուհ է, որտեղ պետք է գնալ ու սովորել, երկիրը պետք է կառավարեն մարդիկ, ովքեր արդեն պատրաստ են կառավարելու։ Եթե
տվյալ թիմում չկան նման մարդիկ, նման մարդիկ երկրում շատ են։ Ես պնդում եմ, որ այդպիսի կան, ու պարտադիր չէ այդ մարդը քայլած լինի, որպեսզի նրա նշանակեն նախարար կամ պատգամավոր կամ այլ պատասխանատու պաշտոնի։ Կարելի ուղղակի պրոֆեսիոնալների ներգրավել գործում։ Ես չեմ ինքավլից, ես չեմ ասում, որ բոլորը չգիտեն ինչ են անում կառավարությունում, բայց մենք տեսնում ենք, որ երբ գալիս է պահը, որ պետք է կայացնել արագ որոշումներ, եւ պետք է կայացնել գիտակցել խնդրի լրջությունը ու մասշտաբները ինչի հետ գործում ենք, փաստորեն երբեմն թերացումներ մենք ունենք այդտեղ, ու վատ է, որ դա ունենք հենց առաջի դեմքով։ Պան Գորգիսյան, փաստորեն, եթե արտակարգ ռեժիմը հայտարարվում երկրում, նաև ապրիլ 5-ին հանրաքվեն է չեղարկվում կամ հետաձգվում, Եվ ոչ միայն, կներեք, այս ընթացքում նաև թիմ ընտրություններ կան մի քանի համայնքներում, կարևորը, որ նաև դրանք չեղարկվեն։ Իդեպ 3 հենց տեղի են ունեցել թիմ ընտրություններ եւ մարդիկ արդեն ահազանգում էին, որ մեծ թափով մարդիկ գնում են ընտրատեղամասեր, այսինքն օր առաջ պետք է ստրամաբանության լիներ արտակարգ դրությունը, այլ դեպքում գալով սահմանադրական փոփոխությունների հանրաքվեին, ինչ է կարծում, կհետաձգվի ժամկետը, թե իշխանությունները կգնան չեղարկման առթիվ։ Եթե արտակարգ ռեժիմը հայտարարվում, բոլոր ընտրությունները նախատեսված չեղարկվում են, դրանից հետո պետք է լինի նոր ընթացակարգով բերվի համապատասխան փոփոխության նախագիծը, եթե չեմ սխալվում։ Տեսնենք, ես հուսով եմ ամեն դեպքում այսօր այդ որոշումը կկայացի։ Խոսքը մտադրության մասին է, պան Գորգիսյան։ Ես կարծում եմ, արդեն մտադրությանը չպետք է նայել, որովհետև այն, որ ասում ենք, մեր ժողովուրդը ինչպես է դանակը ոսկորեն հասնում են օրը, հա, սկսում արձագանքել, հիմա արդեն մոտավորապես մոտենում ենք դրան, որովհետև ունենք արդեն արագաճող տեմպեր հիվանդության տարածման եւ կարծում եմ ժամանակն է այդ հատուկ ռեժիմը սահմանելու, որովհետև մենք չենք կարող այդքան մարդու ուղղակի բարի կամքի վրա հիմնվելով ասել, որ նրանք ինքնամեկուսանան, չեն գնա ժամանցի վայրեր եւ այլն եւ այլն։ Ես հուսով եմ, այս որոշումը կկայացվի եւ մենք վերջապես կկարողանանք ճիշտ մեթոդաբանությամ պայքարել այս համաճարակին։ Պան Գորգիսյան, օրը շարունակ արդեն պատգամավորները եւ պաշտոնյաներն առհասարակ Facebook-ի իրենց էջերում գրառումներ են կատարում այն մասին, որ խուսափեք գնալ մարդաշատ վայրեր, շփումներից խուսափեք, այնինչ ուզում եմ հիշեցնել, որ մարտի 12-ին դեռևս վարչապետը ակտիվ քարոզարշավի մեջ էր։ Ինչպես է գնահատում այս երևույթը։ Մարտի 13-ին Արադ Միրզոյանը կոչ է անում քաղաքացիներին չգնալ։ Այդպես չի լինում, Նոր ջան։ Հարգելի կառավարության, իմ գործընկերներ, այդպես չի լինում։ Դուք եթե անում եք մի բան, ժողովրդին կոչ եք անում, ուրիշ բան։ Հենց այստեղ է անդրջությունը։ Ես ասում եմ, ինչու պիտի հիմա բոլորը շրջվել այդ խեղճ տիկնոջն են, չէ՞, քննադատում։ Ինչու պիտի այդ տիկին ինքնամեկուսանար, եթե վարչապետը քարոզարշավ է անում։ Եթե վարչապետը բազմամարդ հարահավաք է հրավում։ Չէ, չպիտի մեկուսանար դինի։ Չէ մեկուսանար, որովհետև նա չի մտածում, որ կա խնդիր, որովհետև եթե կա խնդիր, ինչի՞ է վարչապետը նման քայլերի գնում։ Ու հիմա մենք գործ ունենք փաստորեն վարչապետի, նախարարի կատարած քայլերի հետևանքների հետ, եւ ամբողջ պատասխանատվությունը նրանց վրա է։ Եվ հերթական անգամ ասել, այս ժողովուրդ դուք պիտի ինքնակազմակերպվեք, ինքնադրսևորվեք։ Կներեք, նին հաջողությամբ կարող ենք ոստիկանությունն ցել, ասել ժողովուրդ ինքնադրսևորվեք, գողություն չանեք, պեկը ցրենք, ասենք ժողովուրդ ինքնադրսևորվեք, հարկերը կմուծեք, ձեր հետևից ոչ մեկ չի գալու։ Բայց ինչի են այդ կարոստն այստեղ, որովհետև մարդիկ հակված չեն ինքնադրսևորվելու, հակված չեն անելու այն, ինչ օրենքով իրենցից պահանջվում է։ Եվ պետք է երբեմն պետությունը ունենա գործիքներ մարդկան ստիպելու անել այն, ինչը բխում է համընդհանուր բարօրությունից։ Եվ դրան պիտի միտված լինեն կառավարության քայլերը, այնինչ մենք ունենք ինչ-որ քաոտիկ իրավիճակային, այսպես իմպուլսիվ մոտեցումներ։ Այսօր հանրահավաք ենք անում, վաղը վայ ոնց որ թե չի կարելի քաղաքացի մի գնա խմբակային միջոցառումների, այսօր վիրուսը ումշումն է, վաղը արդեն ունենք 30 հիվանդ։ Չի լինում այդպես, չի կարելի այդպես, այսպես անհետևողական մոտեցումներով, ոնց որ ցանկացած հարցի շուրջ մենք երբեք լավտեղ չենք հասնում։ Պան Գորգիսյան, գալով քաղաքական օրակարգի, վարչապետ Նիկոլ Փաշինյանը այդ հանրահավաքների ժամանակ մտքեր արտահայտեց նորից նախկիններին հիշելով տարբեր քաղաքական բնույթի, օրինակ, որ 30 տարվա թալանածը կոպեկ առ կոպեկ պետք է բերեն եւ վճարեն։ Սա ինչ օրակարգ է։ Գիտեք, ես բացառապես չեմ հետևել քարոզարշավին, որովհետեւ սպառված է միջազգային
փորձ ուսումնասիրելով, թե ինչ է կատարվում կորոնավիրուսի շրջանակներում, բայց կարծում եմ արդեն վաղուց այդ հնի հետ կռիվտալու ժամանակը անցել է, հիմա պետք է ուղղակի գործել։ Եթե կար թալանը վերադարձնելու, պետք էր վերադարձնել, դե թող վերադարձնեին։ Եթե կային թալանչիների մեծ մասը, ում առաջ վարչապետը թալանչի էր ասում, այսօր դարձել են կարծես թե խոշոր սեփականատեր կամ գործարար, դրա համար կա ժամանակ, պետք էր ուղղակի առանց բարձր բղավելու գործ անել։ Թող անեն, մենք դեմ չենք, երկու ձեռքով կողմ ենք, կարող ենք նաև օգնել, եթե պետք լինի։ Ի դեպ կոշիկները լիզելու մասին էր նա հայտարարությունը։ Չեմ մեկնաբանի։ Պարոն Գորգիսյան, եւ դուք պաշտպանության հանձնաժողովի անդամ եք, ազգային ժողովում խոսվեց հանրահավաքներից մեկի ժամանակ մեծ գումարներով զենք ձեռք բերելու, հետո ըստ վարչապետի պարզվել է, որ այդ զենքը պիտանի չէ եղել։ Դու հետաքննել եք ինչի մասին է խոսքը։ Ես չեմ կարող հետաքննել, դրանով պիտի զբաղվեմ պատկան մարմինները։ Ընդ որում վարչապետը, սա ո՞ր երրորդ դեպքն է, հա, մենք ասում ենք, նման մեղադրանքներ հնչեցնելուց առաջ կամ պիտի արդեն հարուցված լինեն քրեական գործեր, կամ դրան պիտի հաջորդեն բացահայտումները քրեական գործի շրջանակներում։ Եթե նման չափի մեծ չարաշահումներ են արվել, ուրեմն որոշ մարդիկ պիտի արդեն վաղուց ձերբակալված լինեին։ Բայց մենք կարծես թե բանակի չարաշահումների գծով դեռևս ձերբակալումներ չունենք։ Չի կարելի այդպես անպատասխանատու հայտարարություններ անել։ Մենք տոտալ անպատասխանատու գործելավոճի հետ գործ ունենք հիմա։ Վերջի, գոնե վերջի մի քանի ամիսներին, եթե ավելի հետ էլ չգնանք, հստակ է, սկսած այդ կորոնավիրուսով, վերջացրած այդ բազմապիսի հայտարարությունները, որ մարդիկ ծրարով կաշառք էին ստանում, ոչ մի բան չկա, մարդիկ, չգիտեմ, էս էին անում, մեն էին անում, թալանում էին, գողանում էին, դավաճանում էին, հեղաշրջում էին նախապատրաստում, բոլոր հնարավոր մեղադրանքները քրեական օրենքի գրքի հնչում են, բայց դրան չի հետևում որևէ բան։ Իսկ ինչպես է ընդհանրապես վստահությունը լինում։ Մարդը ասում է, անում է, ասում է, անում է, հասարակությունը վստահում է։ Մարդը ասես կանեմ հեղափոխություն արեց, հասարակությունը վստահում է։ Բայց եթե ամեն օր ասում են նոր բաներ, որոնց տակը չկա հիմք, որոնք չեն արվում, որոնց հետո չի գալիս գործողություններ, այդ վստահության պաշարը շատ արագ մարելու է։ Ամփոփելով, պարոն Գորգիսյան, ինչ եք կարծում, ինչ կլինի արտակարգ դրությունից հետո, իշխանությունը ձեր ասած լրջությունը կլրջանա վերջապես։ Ինձ թվում է արդեն այդ 30 հիվանդը բավարար հիմք է, որպեսզի բավարար ազդակ է, որպեսզի կառավարությունը լրջանա։ Ես հույս ունեմ, մենք մահվան դեպքեր չենք ունենա, և մեր բժիշկները կարողանան պատշաճ բուժողություն ցուցաբերել բոլոր հիվանդվարակազմերին։ Կրկին շնորհակալություն հայտնեմ մեր բուժանձնակազմին, ինձ անձնավիրաբար այդ աշխատանքի, ծանր աշխատանքի համար, որ կատարում են, և ես հուսով եմ, որ մենք կսկսենք ավելի լուրջ մոտենալ մեր առաջ կանգնած խնդիրներին, ու ընդհանրապես աշխարհում եղած մարտահրավերներին, հատկապես Հայաստանի առաջ կանգնած ծառացած այսօր, մենք սկսենք ավելի լուրջ և պրոֆեսիոնալ կերպով մոտենալ, առանց մանիպուլատիվ հայտարարությունների, բարձր գոռոցների և կրկին հներին հիշատակելու, որովհետև հիմա մենք ունենք նոր կառավարություն, որը ամբողջ պատասխանատուն է երկրում կատարվող ցանկացած իրադարձության համար։ Շնորհակալ ենք։ 24 TV-ի եթերում հարցազրույցներ, այսօրվա մեր հյուրը ազգային ժողովի Լուսավոր Հայաստան խմբակցության քարտուղար Գևոր Գորգիսյանն էր, կհանդիպենք։